Այսօրվա մեր պատմության գլխավոր հերոսի հետ հանդիպմանը համենայն դեպս ես վաղուց էի սպասում։ Իմանալով թե ով է Սերոբ Վարդանյանը, ինչ տոհմից է սերում եւ ինչ է հասցրել կամ դեռ չի հասցրել անել իր ստեղծագործական կյանքի ընթացքում, ծանոթ լինելով նրա բազմաթիվ երգերին, նրա ստեղծած պարերին, որոնք իրապես հարստացրել են հայոց ավանդական մշակույթի անհուն գանձարանը։ Սակայն այսօրվա մեր պատմությունը ոչ թե բանահավաք, երգահան կամ պարաստեղծ Սերոբ Վարդանյանի մասին է, այլ նրա գերդաստանի, որը գաղթի երկար ճանապարհ անցնելով եկել հասել ու բնավորվել է Արտաշատի մերձակա Դվին պատմական բնակավայրում եւ դարձել այս հնամյա բնակավայրի արժեքներից մեկը։ Իմ տոհմի նախապապը Ղազարն է, որին Կառնու Ղազար են կոչել։ Եվ իմ տոհմի պատմությունը ես գրի եմ առնում, տոհմիս պատմություն եմ գրում, պատմություն տան Կառնո Ղազարի, այդպես եմ վերնագրել իմ պատմությունը, սկսում է 1805 թվականից, Կառնո Ղազարից, թե ով է եղել Կառնո Ղազարը, ում զավակը, ովքեր են եղել նրա պապերը, ես ոչինչ չգիտեմ նրա մասին։ Կառնո Ղազարը ըստ ժամանակակիցների, ըստ մեր մեծերի եւ ըստ մեր մեծերի եւ նրանց ասացի, որ այնուհետեւ փաստվեց, եղել է իշխան, մեր տոհմ ունեցել է իշխանական ծագում։ Ամեն անգամ, երբ մեծ հորաքույրս, հորս հորաքրոջ մասին է խոսքը, որ ասում էր, ես իշխանի թոռ եմ, իշխանի թոռ եմ, մտածում էի, թե կարոտը այս կնոջ մեջ ֆանտազիա է ծնել, դրա համար ասում, ես իշխանի թոռ եմ։ Բայց երբ մեր տոհմի տներից մեկում պահպանված գրքի վրա, որը թվագրում է 1671 թիվ, կարդում եմ իշխան Ղազար արտահայտությունը, մամրտանքի տեր Ղազար արտահայտությունը, Կառնո տեր արտահայտությունը, նոր համոզում եմ, որ հորաքուրս ոչ թե հեքիաթ էր պատմում, այլ դա ճշմարտություն էր, ճշմարտության մասին էր խոսում։ Ղազարի տոհմի պատմությունը 5 թվականից գրելով եկել հասել է մինչև մեր օրերը, բավականին հետաքրքիր պատմություն ունի։ Ղազարը եղել է, ինչպես մեր օնքեն ասում, կարդացվոր մարդ, եւ մեր պապական տանը, ոնց որ հորկուրս էր ասում, եղել են 4 մուխսիներ։ Մուխսիներ նրանք էին, ովքեր Քրիստոսի գերեզմանին այցելության են գրում։ Կառնո Ղազար, Ղազարիկին Ռեհանը եւ Ղազարի երկու որդիները՝ Հակոբը, Պետրոսը եւ Կարապետը։ Դվինը Արարատյան դաշտի բոլոր գյուղերի նման այգիների մեջ թաղված ու բարեբեր գյուղ է, սակայն այսօր այն մեզ համար հետաքրքիր ու կարևոր է որպես հենց Սերոբի եւ նրա տոհմակիցների բնակավայր։ Ու հիմա մենք եկել հասել ենք Արարատի մարզի Դվին գյուղ հանդիպելու Վարդանյան գերդաստանի ժառանգների հետ, լսելու նրանց երգը, հմայվելու նրանց տոհմիկ պարով, ծանոթանալու նրանց դարավոր պատմությանը, կենցաղին ու տոհմական ավանդույթներին, որոնց մեջ կարևորագույն ու պատվավոր տեղ ունեն տոհմիկ պարերը, երգերն ու էրգրից բերած կերակուրների ու հատկապես աննման քաղցրավենիքների մասին հիշողությունները։ Ղազարը նաև լինելով մեծ հարուստ անձնավորություն, ուներ առևտրական պայմանագիր Շամի, Հալեպի, Քուրդ, Արաբ, Թուրք աղաների հետ։ Ոնց որ հորկուրս էր պատմում, 2 տարին 1, 2000 գլուխ ոչխար և խոշոր անասուն, տանում էին այդ քաղաքներում, վաճառում էին քրդերը, քոչարները, տանում էին այդ անասունները, ծախում էին, փողը բերում, և Ղազարը այդ փողով նորից գրքեր էր գնում, շինարարական աշխատանքներ էր անում, տնտեսություն էր ընդարձակում, և պատմում են նաև, որ ամեն անգամ, երբ թուրքերը գալիս էին մամրտանք հարկահանության, Ղազարն ինքն անձամբ զգուշացնում էր բոլոր գյուղերի բնակիչներին, որ ձեր տան խաս ապրանքը մի մասը տարեք թաքցրեք, մալի, դովլաթի, ոչխարի, անասունի մի մասը տարեք թաքցրեք, որ թուրքը չգա, շատ տեսնի, շատ ուզի, եթե քիչ տեսնի, քիչ կուզի։ Շատ խորագետ, շատ խելացի ազնավորություն է եղել, բայց 96 թվականի կոտորածի ժամանակ մեր տունը մեծապես տուժել է, պապական տունը։ Սա այն տունն է, որտեղ ապրել է Վարդանյանների գերդաստանը, սա այն տունն է, որի դռները միշտ բաց են եղել եկող գնացողի առաջ, որտեղ թանկ հիշատակներ են պահվում, ոչ միայն այս գերդաստանի մեծերի, այլև առհասարակ հայոց մեծերի մասին։ Այստեղ մշտապես սպասված հյուր են եղել Հովհաննես Շիրազը, Աշուխ Շահենը և ուրիշ մեծեր։ Նաև նրանց հետ շփումը պիտի ճակատագրական լիներ Սերոբ Վարդանյան մտավորականի համար, բացի նրանից, որ կրում է Սերոբ պապի և մեր մեծ հերոսներից մեկի, աղբյուր Սերոբ Վարդանյանի անունը։ Պատմում են, որ մեծ պապս, Վարդան պապս, հորս պապի մասին է խոսքը, ինքը
երկասաց էր, բայց որ ասենք հայտնի երկասաց էր, չէ։ Նա շատ ավելի պատմություններ էր պատմում, իրենց երկերով, պատմություններով, բայց որ Վարդան պապի հասեն, ասենք որ ինքը հայտնի երկասաց էր, դանգբեժ էր, ինչպիսին որ եղել էր տատիս տատը, նա դանգբեժ չէր, նա սովորական պատմություններ էր ասում, բայց Վարդան պապից հասեին ասում են, եթե աշխարհի երեսին կար 1000 պատմություն, 1000 խաղ, քրդերեն թե հայերեն, այդ 1000-ն էլ Վարդան պապը գիտեր։ Վարդան պապս մահացել է 32 թվականի նոյեմբերի 10-ին 72 տարեկան ասակում Հերանոց գյուղում։ Նա եղել է բացառապես անտառաճանաչ ագրագետ, բայց նույն իմ Վարդան պապը Հերանոսում գտնվելու տարիներին 3 օր տևողությամբ, երբ երեկոյան հավաքում են մեր հոդայում, պատմում էր Ռոստամի և Զոհրաբի պատմությունը հայերեն, չափածո տողերով և երգերով, ու Ռուստամ Սուրաբ։ Իմ Վարդան պապը պատմում էր շատ պատմություններ Վանի պահլևաների, Վանի սկաների մասին։ Տատս էլ իր հերթին պատմում էր իր դանգբեժ տատի պատմությունները, Թարվան տատի պատմությունները, եւ ըստ Թարվան տատի պատմությունների, չգիտեմ քանի 100 թե քանի 1000 տարի առաջ, Քրիստոսից էլ շատ առաջ, Վան մեծ-մեծ պահլևաների երկիր էր։ Վանա սկաների թիկունք աշխարհի որ կողմից էլ ինչ դժման որ գար, չէր կարա գետին զարկեր։ Վանա սկաներ, Վանա պահլևաներ, իրան զորություն Վանացով է կառնեին, որովհետև իմ ողորմած տատիկը իր աչքով տեսել էր Վանացովում համհրեղ են աղջիկը, համհրեղ են ձիկը։ Տատը սիրում էր կարանել, գործել, կարանել, այդ ընթացքում անընդհատ միշտ երգում էր, դնդնում էր, ու այն բաներ, այնպես բաներ կար, որ մոռացության էր ենթարկվել իր ամոթ ժամանակին, ասենք այդ փախեփախից բանից, հանկարծակի հիշում էր, հանկարծակի մեկ էլ մի բան հիշում էր, Գյուլիզար երգը իրանից եմ ես ինքնա հիշել, ու իրանից եմ ես այդ երգը իմացել, սովորել էլի։ Գյուլիզարան ասաց, ուրեմ ամին, Գյուլիզարան ասաց, ուրեմ ամին, Ստամբուլ քաղաք են։ Երբ Ղազարի գերդաստանից ողջ մնացածները երկարատև դեգերումներից հետո հասնում են Արարատյան դաշտ, սկզբում բնակվում են Դվինից շատ վերև գտնվող Հերանոս գյուղում, հացահատիկի մշակությամբ են զբաղվում և իրենց հացով կերակրում շրջակա գյուղերը, իսկ առաջին ցորենը, որ ցանել են, Վարդան պապի Էրգրից բերած սերմացուն է եղել։ Այդ ժամանակ Հերանոսում երկու գերդաստան է եղել նույն ազգանունով, եղել են երկու Ղազարյան Սերոբ Վարդանի։ Եվ որպիսի շփոթություն չառաջանա, այս գերդաստանը փոխել է ազգանունը, վերցնելով Հակոբ պապի անունը։ Հետո երբ Ստալինյան տխրահռչակ տարիներին Սերոբ պապը ևս անտեղի աքսորվել է, այնտեղից նամակ է գրել կնոջը, պատվիրելով երեխաների ազգանունը փոխել, որ ազգանվան պատճառով չտուժեն, և Ղազարի տոհմի ժառանգները դարձել են Վարդանյան։ Եվ ինչքան ես որ ուսումնասիրել եմ մամրտանքը, ինչքան ուսումնասիրել եմ այդ տարածաշրջանի պատմությունը, ինձ միշտ թվացել է, որ ամենահեթանոս շրջաններից մեկը մամրտանքն էր։ Զարմանալի բան, Կառնայում կար եկեղեցի, բայց պսակը կատարում էին տանը։ 3 օրվա հովացած թոնրավորա սալքար էին դնում, հարս ու պեզում կանգնացնում էին այս սալքարի վրա, և քահանան պսակում էր իրանց, զարմանալի բան։ Գյուղում կար եկեղեցի, բայց ննջեցյալին, եթե բարձր խաղից էր, չէին տանում եկեղեցի, իր տամբակում էին դնում դիակը, և բոլոր արարողությունները կատարում էին տամբակում, և առաջի անգամ եմ հանդիպել, որ պարում էին նաև պարեր ընդերճանների շուրջ, ուրիշ շրջաներում չեմ տեսել դա, զարմանալի, զարմանալի հոգեբանության տեր ժողովուրդ էին, մամրտանքի ժողովուրդը։ Նաև մամրտանքում, Կառնայում տարածված էր մի ծես, որը կոչվում էր ճուճ գործի օր, մեծ գործի օր, որը ուրիշտեղ չեմ տեսել, մամրտանքում էր։ Շրջակա գյուղերի ժողովուրդը հավաքում էին Կառնայում, այդ օրը ով ինչ գործ ուներ անում էր, այդ ամբողջը վերածում էր մեծ ծեսի, երգով, պարով, օրհնությամբ և այլ, և այլ, և այլ, էլի որ ուրիշտեղ չեմ տեսել նրանք։ Եվ ուտեստների տեսակներ, չարազների տեսակներ, որ այդ տարածաշրջանում արվում էր, ուրիշտեղ էլի չեմ հանդիպել։ Շատ հետաքրքիր, օրինակ ես չեմ լսել, որ ասեն մեկ այլ տարածաշրջանում կար
մինչև կես տոնայանոց ինչ որ պղնձե ղազան, որի մեջ թուզ էին եփում, թզի լավաշ էին սարքում։ Մամուրտանքում կար սա, ուրիշտեղ չեմ հանդիպել։ Զարմանալի հետաքրքիր շերտեր ունեցող շրջան ինձ համար մամուրտանքը։ Հերանոստիկ Սերոփին գորոզ էին համարում, որովհետև գյուղում եղած 30 եւ ավելի տներից 25-ի դուրը չի իմացել, որ կողմ է բացվում։ Ինքն էր իր բանու գործը, իր ընտանիքը։ Ցերեկը դաշտում էր աշխատում, գիշերը նստում Յամանի, այսինքն վանակարպետ էր գործում, որ կարողանար իր գերդաստանի հոգսերը հոգալ։ 15 թվականին, երբ մերոնք վանից դուրս են գալի, ես արդեն ասացի, որ միս կար ժամանակահատված ապրում են Փայաջուկ գյուղում։ Կոնկրետ մեր ընտանիքը իջևանում են Փայաջուկի տանուտեր Հարութ աղայի տանը։ Հարութ աղան ուներ մի 6-7 աղջիկ ու մի տղա։ Հարութ աղայի տղան էլ իր հերթին ուներ էլի մի 6-7 աղջիկ ու մի տղա։ Վերջապես տղա էր ծնվել եւ Հարութ աղայի ճոշնանան, որն այդ ժամանակ 90-95 տարեկան զարամյալ միկին էր, հազիվ ձեռնափայտով կուզը դուրս եկած քայլում էր, իր ծորանը ծնկերի վրա խաղացնում էր պատի տակ նստած։ Եվ ասում էր, չէ, ես այնքան սաղ մնացի, որ տղա ծորել տեսա։ Եվ ծնկերի վրա խաղացնելով, առանց երաշտության, առանց որևէ բանի, ասում էր, խանուխ սուլթան իմ բալան, շեքեր շարբատ իմ բալան, տնգլապոլոզ իմ բալան, շիրխանի իմ բալան։ Հորկուրս պատմում էր, որ այս 100-120 հոգին, որ իջևանել էին Փայաջուկում, մոտ Փայաջուկում մի ամիս են ապրել, ամբողջ Փայաջուկի հայ ժողովուրդը Հարութ աղայի գլխավորությամբ այս 100-120 հոգի գաղթականներին պահել են, պահպանել են, կերցրել, խմցրել, մինչև որ նրանք նորից հետ են վերադարձել Վան։ Ամեն անգամ, որ պատմում էին Հարութ աղայի ընտանիքի, Հարութ աղայի ճոշնանայի մասին, ես միշտ մտածում էի, որ ես իմ երախտիքի խոսքը պետք է ասեմ այդ ընտանիքին։ Եվ ծնվեց Շիրխանի։ Շիրխանիում իմ եղեռնված գերդաստանի պատմությունն է։ Եղեռնի ժամանակ իմ գերդաստանը տվել է 22 զոհ։ Շիրխանին հենց այնպես չի ստացվել։ Տանգլապոլոզին բալան Շիրխանի, Փախտիկոլոզին բալան Շիրխանի, Տանգլապոլոզին բալան Շիրխանի, Փախտիկոլոզին բալան Շիրխանի։ Այս տանը բացի հոգևոր ու ոգեղեն հիշատակներից նաև նյութեղեն թանկ հիշատակներ կան պահպանված։ Տան սենյակներից մեկում Սերոփի ծնողների, Թեմուրի ու Սեդայի լուսանկարների կողքին պահվում է Սերոփ պապի միակ լուսանկարը, որ ինչ որ մեկի թաղման ժամանակ արված լուսանկարից թոր Սերոփը դժվարությամբ վերականգնել եւ պահպանում է որպես մասունք։ Իսկ քանի մեծերը ողջ են եղել, Սերոփը փորձել է կազմել իրենց տոհմածառը։ Ավելի ճիշտ, մեծ հորաքույրը Սերոփի պապի քույրը կյանքի վերջին օրերին արդեն անկողնում գանված թելադրել է։ Ղազարը, լինելով կարթասվոր մարդ, ոչինչ չէր խնայում գրքեր գնելու եւ մեծ գրադարան ուներ։ Նրա գրքերի քանակը ասում էին, որ ուներ մի ուխտի խուրջին գիրք։ Եվ այդ գրքերը ոսկե արծաթեզոց կազմերով օծելու համար Ղազարը ոչինչ չէր խնայում։ Երբ 1895 թվականի կոտորածի ժամանակ հարձակում են մեր տան վրա, դեմ հրոսակները մեր մարանից դուրս են հանում այդ խորջինը, պոկում մի ուրիշ խորջինի մեջ են գցում ոսկե եւ արծաթե կազմերը եւ ամբողջ գրքերը, որոնք հիմնականում մագաղաթներ էին եւ հին թվագրության գրքեր էին, այրում են։ Այդ մեկ ուխտի խորջին գրքերից փրկվում է ընդամենը 3 գիրք, որից երկուսը գախտի ճանապարհին տարբեր պայմաններում, տարբեր պատճառներով կորում են, այսօր մնացել է միայն մի գիրք, 1671 թվականի հրատարակության գիրք դրանից ներկայացնում է Հմայել։ Տոհմածառն առայժմ Սևագիր է, սա էլ նրանց գերդաստանի անցած գաղթի ճանապարհն է, իսկ այս թղթապանակները Սերոփի երկար տարիների տքնաջան աշխատանքի վկաներն են, սրանց մեջ ծով գանձեր կան, որ սպասում են արևերես ելնելու։ Դրա համար ժամանակ ու միջոցներ են պետք, իսկ երբ Սերոփի հայկ որդին բանակից վերադառնա, ինչպես որ նկարազարդել է տան պատերը, կձևավորի նաև իրենց տոհմածառը։ Մենք Ղազարի միջնակ որդու Հակոբի շառավիղն ենք։ Ղազարի միջնակ որդի Հակոբը մահացել է 25 տարեկան հասակում 1865 թվականին։ Ունեցել է 2 որդի՝ Վարդան եւ Գուրգեն։ Մեծ որդին Վարդանը եղել է 5 տարեկան, փոքր որդին Գուրգենը 2.5 տարեկան։ Իսկ նրա կինը, Հակոբի կինը, եղել է ընդամենը 20 տարեկան, երբ ամուսինը մահացել է։
Ամուսնու մահից հետո տեքրները իրենց եղբոր կնոջը ամուսնացնում են ասելով որ մեղքի մեյրես խարսի մեյրես աղջիկի թխչնստի թխերթա մարտի թխուրքյան քանի տեքրներն ամուսնացնում են հարսին այնուհետև երբ արդեն երեխեքը մեծ էին խելահաս էին ամուսնանում են ունենում են իրենց ընտանիքները այդ ժամանակ որոշում են որպեսզի իրենց մորը հետ բերեն ոզմից Եվ մտածում են թե ինչ հնար գտնեն որ կարողանան մորը հետ վերել քանի որ խորթ երեխեք այնքան կապված էին Թավրեզի հետ եւ չէին ուզում որ նա վերադառնալ մի խոսքով մի օր սուտ կռիվ են գցում հարսների հետ եւ մեր մամիկը վերադառնում է կառնա վերադառնում է կառնա բայց ինչպես որ քուրս էր պատմում ասում նա թագուհու կյանք էր վայելում կառնայում Դերևս Էրգրում սովորություն կար հարսներին իրենց գյուղերի անուններով կոչել։ Մանավանդ երբ մի գերդաստանում երկու հարս նույն անունն էին ունենում, ու մի հետաքրքիր սովորություն եւս, որ թերևս բոլոր շեներին է բնորոշ, հատկապես երբ արևմտահայի, այս դեպքում Վանեցու տուն հարս է գալիս արևելահայ, այս դեպքում Խոյեցու աղջիկը, ու պարզեր, որ Վարդանուշը դժվարությամբ պիտի համակերպվեր Խոյեցի հարսի հետ նույն հարկի տակ ապրելու իրողությանը։ Ուրեմն տատս իրականում շատ հետաքրքիր կին էր, շատ։ Նա շատ մեծ վիշտ էր տեսել, շատ դառնություններ էր տեսել, շատ բաների միջով էր անցել, բայց այդքան այդ միասին ինքը շատ կեսախինդ էր, կյանքով լեցուն, շատ ուրախ, շատ ավանդապաշտ։ Մենք իրենից այնքան շատ բան ենք սովորել կյանքում։ Մենք ստացել ենք առաջին հերթին իր դասիրակությունը, նոր հետո մեր ծնողների։ Շատ կապված ենք եղել տատիս հետ։ Սիրում էր հեքիաթներ պատմել, սիրում էր երկրից պատմել շատ բաներ, իրանց այդ գաղթը, իրանց տանջանքները ու շատ լավ ձեռք ուներ, համով ձեռք ուներ, նրա խոհանոցը, նրա ճաշերի տեսականին շատ հարուստ էր։ Հետո շատ հաճախ հիշում եմ, որ այն ժամանակ այդ տարիներին թոնրակող շատ ենք նստում այսպես, այստեղ այս թոնրա հետ այնքան շատ բաներ են կապված, ուրեմն ամեն հաստխելուց տատես ճակնդեղ են քաղցեր, Եսպես գցում էր թոնրա մեջ, լավ դեղ խորովում էր, հանում էր, եսպես շերտ-շերտ կտրատում էր, մենք 5 երեխա էինք, երկու քույր, 3 եղբայր, եսպես նստում էինք թոնրա շուրթը, տատս այդ բազուկը սենց կտրատում, բաժանում էր մեզ, ուտում էինք։ Հետո ինքը սուջուխ էր պատրաստում շատ լավ, ալանի, փշատը մաքրում էր, փշատը պոպոկի հետ այսպես ինքը հատուկ ամաներ ուներ, այդ հավանգա ինչա կոչվում, որ ծեծում էր դրանով։ Փոքրիկ քասաների մեջ լցում էր այդ փշատո պոպոկո պատրաստված այդ բանը։ Թոնրաշուրթը հետո անպայման այստեղ պիտուտ ենք, մեզ դնում էր, համտականում ենք, ասես լցնում էր, տալիս էր ձեռքներս, նստում ուտում էինք այդ սուջուխը ալանին, այնքան համով բաներ էր պատրաստում, ու այդ բոլորի հետ միասին պատմում էր պատմություններ, հեքիաթներ, ասես շատ հետաքրքիր էր անցնում։ Այս գերդաստանում բոլորն են երգող, որովհետև բոլորն էլ մեծացել են Վասպուրական աշխարհի աննման երգերը լսելով։ Վարդանուշ տատի ձեռքով պատրաստված մրթուխա, բալբան, մումբար, վանաշերտ ու սրանց նման ուտեստները ճաշակելով։ Իսկ երբ տատը հաց էր թխում, մինչև առաջին անգամ մարզական, այսինքն ռաֆատան, թոնրի շուրթը խփելը ասում էր. «Յա քեզի մեռնեմ, թորվան խեր ու խրիշտակ, դու մեր խաց խալալ անես»։ Հետո մինչև հացը կթխվեր, ինքը քաղցր բաղարջի խմոր էր անում, ասելով. «Թոնրա աշկը քաղցրցնենք»։ Ու քանի չեմ մոռացել ասեմ, որ առաջ թոնիրն էստեղ չի եղել։ Իսկ հին թոնիրը ծածկելուց առաջ տատը հազար տեսակ աղոթքներ է արել, որ թորվան խրիշտակ չնեղանա։ Հետո վրան սալով ծածկել են, որովհետև թոնիրը չէր կարելի քանդել։ Թոնիրը տան սրբավայրն էր։ Մեր տանը մի փոքր բանը մեծ առիթ էինք դարձնում։ Հավաքվում էին հորաքույրներս, 3 հորաքույր ունեի, հորեղբայրս իր ընտանիքով, հորեղբայրս մեծ մասը մեզ հետ է ապրել այստեղ, միասին ենք ապրել։ Հետո մենք, որ արդեն մեծացանք, ամուսնացանք, ես ու քույրս, մենք, հարսներս, մի մեծ արդեն խնջույք էր դառնում, որ բոլորս հավաքվում ենք։ Տատն ասում էր, «Այսօր պետք է սուջուխ անենք»։ Ու ինքան շատ էր այդ սուջուխն անում, որ պատկերացրու երևի բոլորս էլ գործ էր հասնում, օգնում էինք։ Երկելով մեզ համար ուրախ զվարթ դնում էր օջախի վրա, մեկը բերում էր, մեկը թաթախում, մեկը տանում, մեկը այն կաթոցկի տակ սինի էր դնում ակրում, մեկը ինչ-որ բաներ պատրաստում, որ պիտի ուտենք, սենց կազմակերպում ենք, դարում էր մի մեծ խնջույք ու կենտրոնում տատս էր։ Հացը թխելուց հետո բոլորը մեծ ու փոքր սպասում էին տատի լուսակատ մատներով կտրատված բաղարջի իրենց բաժնին, որ տատն էլ իր ամենօրյա օրնանք մաղթանքն ասեր, թե
Աստված ուժ ու հարակյատ տա իմ տղերքին, սեղանն էլ առատ փրված լինի, ամենքն էլ գան, ուտեն, խմեն, քեֆ անեն, իսկ սեղան նստելիս քանի տատը կար, չկար մեկը, որ համարձակություն ունենար նրանից առաջ սեղանին մոտենալու, նրանից առաջ բաժակ բարձրացնելու։ Տատը էստան Աստվածն էր ու ամեն ինչը, և աղոթելիս ասում էր. Աստված, առաջ ամենեցուն տուր, անոնց հատաղեն, այսինքն նրանց կամեցողությամբ, իմոնց։ Մի խոսքով, բավականին մեծ հարստություն, ոսկուս բացի, նույնիսկ գաղթի ճանապարհին մեր տաճկա հայրից մեկը Վանի Ախթավարի բակում, Ախթամարի կղզում, մի ուխտի բեռ մագաղաթ է թաղել և մինչև մահ ախուվախ անելով ասում էր իմ գրքերը, ինչ ասեմ, ախաց, ամեն քայլի, ամեն թիզի վրա կա հարստություն թողած, կա կորուստ, կորուստի ցավ, և այլը, և այլը, և այլը։ Այնուհետև իմ գերդաստանը, արդեն գաղթի ժամանակ, կառնայից դուրս գալով գալիս են Վան, այնուհետև Վանից անցնում են Պարսկահայք, մի կարճ ժամանակը հատված ապրում են Հավթվան Փայաջուկ գյուղում, այնուհետև նորից վերադառնում են Վան, այնուհետև Վանից նորից տեղափոխում են Գյոլե, նորից հետ են գալիս Վան, և այդպես 38 անգամ տուն են տնում, տուն են սարքում, քանդում, մինչև որ տեղափոխում հասնում են Արևելյան Հայաստան։ Ղարիբություն քնցուրի ծար, կծաղկի ու բարչի տա։ Ղարիբություն քնցուրի ծար, կծաղկի ու բարչի տա։ Մինչ վերի հարկում Սերոփի պատմությունը հեքիաթի նման տարածվում էր, ներքևում հաճելի իրարանցում էր։ Կամաց-կամաց հավաքվում էին Գերդաստանի, Թեմուրի ու Սեդայի որդիները, դուստրերն ու թոռները, նրանց հետ նաև Սերոփի արդեն միակ հորաքույր Սոֆիկը։ Նրա քրոջ որդին, որ հատուկ այսօրվա համար եկել էր Գորիսից, եկել էր իր մանկության հեքիաթը պատմելու, նաև ասելու, թե որքան հպարտ է այս Գերդաստանի շառավիղը լինելու համար։ Վարդանյաների տոհմը, Վանեցիների տոհմը ազնվականական տոհմ է, ու այդ ազնվականությունը, այդ կարևոր հատկանիշը փոխանցվել է մորս։ Մայրս էլ բնականաբար իր դաստիարակության մեջ փոխանցել է բոլորիս։ Դրա հետ մեկտեղ նաև մեզ է փոխանցել արժեքներ, որոնք այսօր էլ ես սիրով և գործածում եմ իմ առօրյայում, և ես էլ փորձում եմ փոխանցել իմ երեխաներին։ Մի շատ կարևոր բան եմ հիշում, Գորիսում սովորաբար ավանդույթներին հետևելը խորհրդային շրջանում նահանջել էր։ Հիշում եմ, մայրս երեխաներին հավաքում էր դրնդեզի օրը, կրակ էր վառում այգում ու մեզ ստիպում էր թռչել այդ կրակից։ Մեր հարևանները, գորիսեցիները նայում են, թե ես ինչով են զբաղված, իսկին ես ինչ անում։ Բայց մայրս այդ արարողությունը անում էր ու մեր շորի հետևին կրակ էր վառում էր մեր շորը։ Ասում ենք հետո, երբ մեծացանք, ասում ենք, մամ, այդ շորը խի ես վարում, ախր շորը փչացնում ես, ասում էր, որ այս տարվա ամբողջ չարը ձեր շորի հետ վարվի, մեր բոլոր անհաջողությունները անցնեն։ Այդ ամբողջից բացի մայրս մի շատ կարևոր բան էր իր մեջ պահել, մինչև իր մահվան օրն էլ դա այսպես անբարած էր։ Երկրի կարոտը, անթատ մեզ ասում էր, այս մեր երկիրը չի, մեր երկիրը ամբողջը չի, մենք Վան ունենք, մենք երեխեք ենք, դա լավ չենք հասկանում և այլ և այլն, բայց անթատ իր մեջ մրմնջում էր, անթատ կարոտի այսպես երկիր էր մրմնջում։ Գլխիս կանգնել է, ես կկարծի թուրքի նիզակներ։ Հակոբը երգիչ է, Հակոբը Սերոփի ավագ քրոջ, Արծվիկի որդին է։ Հակոբի հայրական տոհմը ևս երգող է, սակայն այսօր նրանց մասին չպիտի խոսենք, իսկ Հակոբը այսօր պիտի երգի քեռու, Սերոփի ամենագեղեցիկ երգերից։ Ու երբ Գերդաստանը թեկուզ ոչ ամբողջությամբ հավաքվում է մի հարկի տակ, իսկ սա նրանց պապական տունն է,
Գալիս է ժամանակը թերթելու հին լուսանկարներն ու հիշելու անմոռանալին։ Մարդկանց, որ դարձել են թանկ հիշողություն, որ վերջում ասեն՝ «Դուք որ չգայեք, մեկ էլ երբ պիտի այս լուսանկարները թերթեին»։ Իսկ հետո, մինչև տան սրբատեղի թոնիրը վառվեր, պիտի ձեռք ձեռքի բռնեին ու պարեին իրենց տոհմիկ պարերից, որ իրենց ունեցածի ընդամենը մի շատ փոքրիկ մասն է։ Նաև շատ փոքրիկ մասնիկն է այն նշխարների, որ պահված են սերոփի թղթապանակներում ու հիշողության մեջ, որ տատը կամ մեծ հորաքույրը մեկ էլ տեսար հիշել են ու փոխանցել։ Այսպիսին էր մեր հանդիպումը Վարդանյան գերդաստանի ընդամենը մի մասի հետ, նրանց հետ, ովքեր կարողացան այսօր ներկա լինել։ Փորձեցինք ներկայացնել մի գերդաստանի պատմություն, որը դեռ ապրում է էրգրից բերած արժեքները պահպանելով ու փայփայելով, ապրում է ընտանեկան ու տոհմական ավանդույթները խնկարկելով։ Բռնիմ քութև, մեկտեղ էրթանք, էրթանք երգիր, էրթանք վան, ալ մինչև երբ էլու դռներ մնամ պանդուխտ, գաղթական, օտարի հողի մինչին է, տար ինձ կռունկ իմ վատան, թե որ նորեն տաճիկ հանգարց ուր թուր պարզե թունավոր, էն ժամ կռունկ, դու զենք դառնաս, ես քո գրվին կամավոր։